Լաւ լուր կենսաթոշակառուների համար։ Ապրիլի 1-ից Հայաստանում կենսաթոշակները կբարձրանան։ Այս մասին հայտնել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Գնանք պարզելու, արդյոք տեղյակ են մեր համաքաղաքացիները այս որոշման մասին։ Տեղյակ եք, որ ապրիլի 1-ից թոշակները բարձրանալու են, այս մասին հայտնեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շատ շնորհակալ եմ։ Աստված իր հետ։ Ապրի մեր պետությունը եւ մեր վարչապետը, որ կարողանում է այս պայմաններում ստեղծել միջոցներ, եւ ապրի մեր ժողովուրդը, որովհետեւ այս ամեն ինչի ստեղծողը գլխավոր առմամբ մեր ժողովուրդն է։ Շնորհակալ ենք մեր վարչապետին, շնորհակալ ենք ամեն ինչի համար, ոչ միայն թոշակի, խաղաղություն բերելու համար, մեր երկրի զարգացման համար։ Մի խոսքով ամեն ինչ ճիշտ ուղով է գնում։ Բրավո մեր վարչապետին։ Բնական է, որ ուրախ կլինեմ, բոլոր թոշակառուներն թող շատ ստանան, որտեղ թոշակը իրոք անհրաժեշտ թոշակառուին գումար է։ Ապրենք, գոհ ենք։ Իրան էլ ընտրելու եմ, միշտ էլ ընտրում եմ։ Եղավ, աղջիկներ ջան, հաջող ձեզ։ Բոլորս։ Ապրիլի 1-ից թոշակները բարձրանան։ Գիտենք, էդի չի հարցը, էդի որ չլիներ, մենք իրան ենք ընտրում։ Կենսաթոշակները ապրիլի 1-ից բարձրանալու են։ Տեղյակ եմ։ Եվ ինչպես էր այդ նորությունը։ Դրական, լավ։ Տեղյակ ենք ու շատ գոհ ենք։ Շատ։ Հա? Ապրիլի 1-ից, այո։ Աստված տա բալես, ապրես նորության համար, շնորհակալ եմ։ Մինչև չստանաք չեմ հավատա։ Ապրիլի 1-ից որոշումը արդեն կայացվել է։ Դե տա Աստված, ինչ ասեմ։ Ուրախ եք այդ։ Շնորհակալ ենք։ Ապրիլի 1-ին կենսաթոշակները բարձրանալու են։ Հա, տեղյակ եք։ Շատ լավ, հա, հոյակապ։ Նիկոլ Փաշինյանը, հա, շնորհակալ ենք իրանից, որ հարգում են մեծերին, պապիներին, տատիներին թոշակի հարցով։ Այո։ Շնորհակալ ենք։ Թոշակները բարձրանալու են ապրիլի 1-ից։ Չէ, տեղյակ չեմ։ Ապրիլին է բարձրացնելու։ Ապրիլի, այո, ապրիլի։ Հա, շնորհակալություն, շատ ապրի ինքը։ Գոհ եմ, շնորհակալություն, ապրի։ Ուրախ եք այս բանը։ Ուրախ շատ։ Ապրիլի 1-ից թոշակները բարձրանալու են, այսօր հայտնեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Տեղյակ։ Ուրախ եմ։ Լավ, շնորհակալ։ Թող միշտ բարի գործեր կատարեն։ Ամեն, բալա ջան, քեզ էդի ավելի լավ բաներ լինի։ Թող օրհնվի Փաշինյանը, Աստված իրան առողջություն տա, ձեզ էլ հետը։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։